Հայաստանը մեր բոլորի տունն է։ Աշխարի տարբեր անկյուններից ժամանած 650-ից ավելի մարզիկներ մայր հայրենիքում։ Նրանց բոլորին միմյան շուրջ է համախմբել համահոմենտ մենական 9-րդ մարզախաղերին մասնակցելու ցանկությունը։ Բուրըն ոգևորություն, հանդիսավոր մթնոլորտ, տոնական շունչ։ 4 տարվա ընդմիջումից հետո համահայկական սպասված ու նշանակալից մարզախաղերի մեկնարկն այլևս ազդարարված է։ Թմբուկների զարկերի ներքո հանդիսավոր շքերթով ազատության հրապարակ են մտնում մարզախաղերի մասնակից 19 պատվիրակություն։ Եվ այսպես ազատության հրապարակ են գրավիրում համահոմենտ մենական 9-րդ մարզախաղերի մասնակից պատվիրակություններին։ Նախադեպը չունեցող համահայկական այս միջոցառումն անցկացվում է ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի անմիջական հովանավորությամբ։ Պատահական չէ, որ համահոմենտ մենական 9-րդ մարզախաղերի պատվավոր նախագահությունը ստանձնել է հենց հայրենական սպորտի ղեկավարն ինքը։ Ողջունելով աշխարհի տարբեր երկրներից Հայաստան ժամանած մեր հայրենակիցներին, Գագիկ Ծառուկյանը նշում է, որ այս միջոցառումը կարևոր է ոչ միայն մարզական, այլև ազգային միասնության ամրապնդման և հայապահպանության տեսանկյունից։ Սիրելի հայրենակիցներ, ուրեր եղբայրներ, առաջին հերթին ուզում եմ իսկապես ողջունել ձեր բոլորին համահոգ մենական 9-րդ մրցաշարի բացման կապակցությամբ։ Սիրելի հայրենակիցներ, իրոք սա մեծ իրադարձություն է, մեծ իրադարձություն է ոչ թե մրցաշարի համար, մեծ իրադարձություն է համահայկական գաղափարների տարածման, ազգի միասության ամրապնդման համար։ Այսօր Հայաստանը ժամանել 18 երկրներից հազարավոր մեր հայրենակիցները։ Սիրելի հայրենակիցներ, դուք ուրեր չեք այստեղ, սա այսօր ձեր հայրենիքն է, հայ ժողովրդի հայրենիքը մեկն է, որը դուք այսօր այստեղ եք։ Հայրենիքը չի լինում հերոյ և մոր, հայրենիք չի լինում հարուստ կամ աղքատ կամ ձևական։ Դրա համար իմ ցանկությունն է, որ համայնքական ամեն մի միջոցառում, մեծ միջոցառումները անցկացվեն Հայաստանում։ Ես շնորհակալ եմ կազմակերպիչներից, որոնք այս մրցաշարը կազմակերպել են, որոշել են անցկացնել Հայաստանում։ Այդ որոշմամբ էլ բարձրացել է հեղինակությունը այդ մրցաշարի և պատմական նշանակությունը։ Եվ ամենակարևոր այն ժամանակ է որոշել, որոշում կայացրել, որ այսօր այո Հայաստանում կան չլուծված խնդիրներ և հուզող հարցեր, որը միայն այդ միջոցառումների շնորհիվ է, որ մենք կարող ենք ոգևորել մեր ժողովրդին։ Եվ այսօր մեզ համար ամբողջ աշխարհին ապացուցել, որ հայ ժողովրդը միասնական չի կարող որևէ խնդիր ունենալ, որ անլուծելի լինի, որ ոչ մի այդ չի ուշ գոյություն չունի, որ հայ ժողովրդի միասնական դեպքում կարող վտանգի մեր երկիրը կամ մեր երեխաների բարեկեցությունը։ Այսօր ես շնորհակալություն և մեծ պատասխանատվություն ստանձնում եմ համենդ մեդներին պատվավոր նախագահի պարտականությունները և խոսք եմ տալիս, որ այս հետև միշտ աջակցել եմ ամեն մի հիմնական միջոցառման ծրագրի համահայկական ինչ ծրագրի որ լինի, ես աջակցել եմ, որ դա իրականություն դառնա։ Ես բոլոր մարզիչներին, մրցավարներին ցանկանում եմ արդար մրցակցություն, ազնի պայքար, շնորհակալություն։ 1918 թվականին հիմնադրված Հայ մարմնակրթական ընդհանուր միությունն իր ավելի քան 25,000 անդամներով ունի 103 մասնաճյուղ աշխարի 20 երկրներում։ Միության մարզախաղերն անցկացվում են 1981 թվականից 4 տարին մեկ անգամ։ Նախկինում ստուգատեսի մասնակիցները հյուրընկալել են աշխարի տարբեր երկրներ և միայն 2009-ին է նրանց հաջողվել մարզախաղերն անցկացնել հայրենի հողում։ Նախաձեռնության հեղինակներն ուրախությամբ են արձանագրում նախորդ տարիների համեմատ այս անգամ թե մասնակից երկրների և թե մարզիկների թիվն է ավելացել։ Հայ մարմնագրթական ընդհանուր միությունը շնորհակալ է Հայաստանի Օլիմպիական կոմիտեին և անոր նախագահին Բարոն Ծառուկյանի ցուցաբերած սերտ գործակցության համար, ինչ որ լավագույնս կնպաստե Հայաստանը սպիրտ կաբերու ամրապնդման ու զարգացման, իշխան մեր նորահաս երիտասարդության առողջ կազմավորման և իսպաս մեր վաղվան բայցար քալիքին։ Սպորտի մեջ բոլորը հաղթել չեն կարող, բայց իմ անկեղծ ցանկությունն է, որ բոլորդ այստեղից վերադառնաք տուն հաղթողի գիտակցությամբ և այն գիտակցությամբ, որ դուք Հայաստանի դեսպաններն եք, դուք այն երկրներում, որոնց դրոշներն այստեղ ծածանվում են, պետք է ներկայացնեք լավ Հայաստան, ապագա Հայաստան, երջանիկ Հայաստան։ Երբ թիմեցինք Բարոն Ծառուկյանին, ինքը շատ մեծ սիրով ընդունեց մեր առաջարկը և մեր սպասածեն շատ ավելի միջոցներ դրամատրեց այս խաղերի հաջողության համար։ Եվ մեզի համար կարևոր էր, որ առաջին անգամ լալով մեր պատվո նախագահը Հայաստանեն էր և ոչ Սպյուրքեն։ Որևէ մեկ հայ անհատ, երբ որ
կհավատա այս գործին եւ այս կան երդասարտություն կհավաքի հայրենիք, արդեն ադիգա հասկանվել մեծ գործ է։ Ասիգա բնական երևույթ եւ հոտ գսկաս, որ մարդ արարածը որ կան գուսե, որ հայրենիքը զարկանա եւ ադոր համար միջոցները գստեղձե։ Սա մեկ անգամ եւս ցույց է տալիս, որ մեր մարզական ղեկավարության օլիմպիական կոմիտեի կողմից կարևորվում են համազգային գաղափարների տարածումը եւ համազգային միջոցառումների անցկացումը Հայաստանում եւ նաեւ օլիմպիական կոմիտեի հովանավորությունը այս մարզախաղերին մեծ հնարավորություն է տալիս ասել, որ օմենդատմենի մարզախաղերը մեկ կարգավիճակով բարձրացան իրենց անցկացման սկզբունքի մեջ։ Մեկ շաբաթ անընդմեջ քաղաքամայր Երևանում ամենաիսկական մարզական տոնախմբություն է լինելու։ Երիտասարդ մարզիկ մարզուհիներն իրենց ուժերն են չափելու 8 մարզաձևերում։ Ի դեպ, նրանցից շատ-շատերն առաջին անգամ են հայրենիք ոտք դրել։ Ասում են, եկել են ոչ թե հաղթելու կամ պարտվելու, այլ հայ լինելու բերկրանքը զգալու համար։ Հայաստանում դունս է։ Ես Գաբրիել Գրիգորյանը Հայաստանում դունս է, եւ շատ ուրախ եմ ոսելալ։ Եվ ոսամ գշանագեմ կալ դարի, երկու դարի վերջ տանալ Հայաստան։ Առաջին անգամն է Հայաստան, եւ սրաղ որ է, որ Հայաստանը շատ անուսիկ է, եւ մեծ է, եւ ուրախացա, որ հայրենիքս է գա, եւ տեսա, որ ինչ կան աղվոր է, եւ շատ սիրեցի հաս քաղաքը։ Ամեն օր չես գնա աշխարհի շուրջի հայերու հետ միանալ, եւ հոմենի մարզիկներուն հետ միանալը շատ ավելի լավ, ավելի լավ է, գնաս նոր ընկերներ շինել։ Հաղթելը հաղթել է, բայց ասիկ ավելի շատ ավելի կարևոր է միացնել հայ երիտասարդությունը։ Շնորհակալ ենք Գագիկ Զարուկյանին, որ նա խոբանավորած է եւ պատասխանատվություն ունի նաեւ մարզականի մեջ։ Քիչեր են, որ այսպես հետաքրքրություն ունին մարզանքի համար, եւ ուրախ ենք, որ միշտ դեր դիրական ունին մեր մարզիկները։ Գագիկ Զարուկյանը իսկապես ազնիվ, հայրենասեր, ասկասեր, իսկապես բացառիկ դաղանտավոր անցմնե։ Շատ սիրում եմ Հայաստանը։ Վերջին անգամ, որ եկա 2009-ին, շատ փոխվեր եմ ոչ էլ հիմա։ Շատ անուշիկ է։ Շատ ուրախ եմ հոս ալալու։ Հոմնեմենին խաղերում։ Ես թորչբերել եմ, ասիկա լևոն եմ եղբայրս, իմ անունս լիո է, հոմնեմեն ավստրալիա ենք, և ուրախ եմ հոս ալալու։ Ուիսով եմ, որ գեծեր կբերեմ լավ ընկերներ եւ լավ հիշատակներ։ Ընդհանրապես հաշվածակընթարտներ եւ ազատության հրապարակ կհասնի համահոմենտ մենական 9-րդ մարզախաղերի խորհրդանշական ջահը։ Այն Էրեբունի թանգարանից տոնական երեկոյի մասնակիցներին հասցնելու պատասխանատու առաքելությունն իրենց ուսերին են վերցրել 34 մարզիկներ։ Վասկուղին Էրեբունի, Արցախ, Տիգրան Մեծ, Խանջյան եւ Թումանյան փողոցներով է։ Մարզախաղերի խորհրդանշական ջահն ազատության հրապարակում վառելուց հետո ՀԱՕԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը հայտարարում է. Հարգելի հայրենակիցներ, համահոմենտ մենական 9-րդ մրցաշարը համարում են բացված։ Ուրա! Տոնական երեկոյի ոչ պաշտոնական մասն արդեն շարունակվում է համերգային շքեղ ու աննախադեպ ծրագրով։ Սփյուռքի ժամանած մեր հայրենակիցները հայրենի երկրի կարոտը նաև հայ երգի ու պարի շնորհիվ են փորձում փարատել։
մարզախաղերի բացման հանդիսավար արարողությունն ավարտվում է գունեղ ու շլացնող հրավառությամբ։